Մայրենի 3-րդ դասարան 10-1։ դաս Փոքրիկ պատուհան դեպի մեծ աշխար։ Այս մեծ ու զարմանալի աշխարում դու մենակ ես, փոքրիկ բարեկամ։ Կոկողքին ապրում են նաև տարբեր կենդանիներ։ Երբև է խորել ես, թե ինչ են զգում նրանք, երբ վանդակում են։ Կարթանք։ Արմեն Մարտիրոսյան։ Հեքիաթը առանց ինձ մրսում է։ Առանց ինձ կարծես թե դրսում են։ Գնամ տուն վեր եմ, տակածն ե, հեքիաթին տակ շորեր հագցնեմ։ Թութակն ու վանդակը։ Քեզ ի՞նչն է պակասում։ Ասում եմ՝ ծլվլան թութակին վանդակի։ Կեր խմիր, քեֆարա կե ու երկիր։ Վանդակի ճաղերն էլ քեզ համար ի՞նչ պակաս ճուղեր են ու երկինք։ Քեզ ի՞նչն է պակասում։ Ասում եմ՝ որտան է տխրում ես անտեղի։ Որիշтак ով կտակես արադ հաց ու ջուր ով ինձ պես կսիրի ինձ կապույտ երկինքն է պակասում եւ մեկ է օրորան տարի որ անвеճ կանչում են թե արի թե արի իմ թութակ ու թարիր անձրևից խոնարված ճուղերի բացում են վանդակը որ թռչի իր սիրած երկինքը շնչելու բայց խեղճը կարծես թե թութակ չէ գնում է անկյունում ննջելու Եվ տխուր նայում է աչքերից, եւ տխուր նայում է ու ասում. Վանդակում ծնվել եմ, վանդակում սնվել եմ։ Երկangkում ինձ պահող թրիշքի թևերն են pakasում։ Որտեղ էր ապրում Թութակը եւ ինչի կարիք ուն էր։ Ինչի մասին էր երազում Թութակը փակ վանդակում։ Երբ վանդակի դուռը բացվեց, ի՞նչ հասկացավ Թութակը։ Կարթա վերջին քարատողը եւ բացադրիր։ Որտեղ է տեսել Վանդակում ապրող կենթանիներ։ Քո կարծիքով, ի՞նչ են զգում նրանք։ Ստեղծիր երկխոսություն Վանդակում եւ ազատության մեջ ապրող թութակների միջև։ Երկընքի մաքուր օդը շնչել, երկընքում ազատ ճախրել արտահայտություններին, բանաստեղծության, ո՞ր արտահայտությունն է իմաստով ոդ։ Երկընքի օդը շնչել։ Հետևյալ բառերից ընտրիր եւ տետրում գրիր այն բառերը, որոնց մեջ ա-ը փոխreplaceնող իմաստ է տալիս բառին. դրոշակ, սայլակ, տնակ եւ ծորակ։ Այս բառերի դեպքում ա-ը նրանց իմաստը փոխreplaceնում է. թութակը, զրույց։ Հերոյ երկներում թափառելիս մինավաստի բռնում է մի գեղեցիկ թութակ, դնում վանդակի մեջ ու տուն վերում։ Նավաստին շատ էր սիրում թութակին։ Անտիր օտելի քեր տալիս, խնամում էր, գurgurում ու փայփայում։ Մտերմոն են խոսում նրա հետ։ Սակայն թութակը շատ էր տխուր, անընդհատ փորձում էր ազատվել իրեն պահող վանդակի ճաղերից։ Այդպես անցնում են թութակի համար շատ ու շատ տխուր իսկ նավաստու համար ուրախ օրեր։ Նավաստին նորից պիտի գնար հեռավոր երկիրը։ Թութակինն է ասում է. Ինչ բերեմ քեզ համար քոր երկրից, որ չտխրես։ Թութակը խեղճ խեղճ ասում է նրան։ Իմ ցեղակիցներին ասա, որ շատ եմ կարոտել իրենց։ Նավաստին հասնում է թութակի երկիրը։ Երկար փնտրում է թութակներին։ Նրանց գտնում է մի ծառի վրա եւ հաղորդում թութակի ասացը։ Հենց ասում է ծառի վրայի բոլոր թութակները քարի նման цаածեն ընկնում ծառից ու անշնչացած փռվում գետնին։ Նավաստին շատ է զարմանում ու վշտանում։ Վերադառնալով տուն նա Թութակին պատմում է կատարվածը։ Թութակը հենց լսում է նավաստու ասածը, անշնչացած փրվում է Վանդակի հாடակին։ Նավաստին գլուխը կորցրած բացում է Վանդակի դուռը, Թութակին տնում լուսամուտի ցողին ու վազում բժշկի հետևից։ Թութակ նորախ ուրախ թրջում է լուսամուտից դեպի ազատություն։ Նրանքերն ճիշտ օրինակային ցույց տվել իրեն հարցյություն 1 Բնութագրիր եւ համեմատիր այս զրույցի թութակը բանաստեղծության թութակի հետ։ Ինչ նմանություն եւ ինչ տարբերություն կան նրանց միջև։ Երկու թութակներն էլ գտնվում են վանդակում։ Սակայն առաջին բանաստեղծության թութակը փորձեր չի անում ազատության մեջ գտնվելու համար եւ համակերպվում է իր վիճակի հետ։ Իսկ երկրորդ թութակը հնարամիտ ելք է գտնում իր ընկերներին հասնելու համար։ Վարժություն 2. Լրացրու դատարկ վանդակները։ Ոսկեզոծ աշուներ։ Ոսկեզոծ գրում ենք կլորը, քանի որ օձելը բարի արմատն է։ Է՝ գրում ենք շշաձև է։ Պատուհանագոքին դրված էր թութակի վանդակը։ Լսում ենք Կ գրում ենք գ՝ պատուհանա գոգը։ Է դարձալ գրում ենք շշաձև է։ Ինչ էր մտածում թութակը՝ երևի ոչ ոք չգիտի։ Երևի լսում ենք էվը գրում ենք էվը։ Ոչ ոք լսում ենք վո գրում ենք ヴォ։ Օրոր։ Մանաստեղցության մեջ թութակն ասում է, որ իրեն պատասում է անտարի օրորը։ Իսկ ինչ է նշանակում օրոր բարը։ Մենք գիտենք, որ այն նշանակում է օրորոցային երկ, մոր երկը մանկիկին քնեցնելու համար։ Թուտակը նաև օրորվում է ծառի ճուղին, իր մոր գրկում։ Օրորը թուտակի համար եւ երկ է, եւ իր օրորոցում ծառի ճուղին օրորվելն է։ Այսպիսով, որքան էլ մենք հոգատարությամբ եւ սիրով ենք շրջապատում կենթանիների միև նույնն է նրանք իրենց երջանի կենսգուն բնության գրքում ազատության նաչ Հովանես Թումանյան Դու գիտես որ գեղեցիկ ու շքեղ տներ շատ կան աշխարում իսկ ո՞րն է ամենից լավ տունը քեզ համար ամենից լավ տունը այնտեղ ուր հովը խաղում է ազատ ուր ջուր նաղմկում անվերջ փրփրում այնտեղ իր բարի իր սիրող մոր հետ մի շատ անհանգիստ տղայեր ապրում Մի գոչ խրճիտում։ Մի հին խրճիտում։ Գետի եզերքին, цаռերի տակին։ Մի օր էլ եկա վանհագիս տղան։ Կանգնեց իր բարի, իր սիրող մորդեմ։ Մայրիկ, այստեղից պետք է հեռանամ։ Միակ ցանծրալի տեղը որ գիտեմ, այս գոչ խրճիտն է, այս հին խրճիտն է։ Գետի եզերքին, цаռերի տակին։ Թող գնամ, շրջեմ աշխարից աշխար։ Ճամփորդեմ լավ-լավ տներ տեսնելու։ Ամենից լավը ընտրեմ մեզ համար։ Դամ քեզել առնեմ ու փաղչանք հերու։ Էս կողմ خرջիտից, էս հին خرջիտից գետի եզերքին, ծառերի տակին։ Կարոտից է առաջ գալիս ամեն բարձր բան։ Ու գնաց երկար թափառեց տղան։ Մեծ ու հոյակապ շատ տներ տեսավ, բայց միշտ ամեն ձեղ պակաս էր մի բան հառաչելով հետ վերադարձավ այն գորշ խրճիտը այն հին խրճիտը գետի եզերքին ծառերի տակին գտար զավակս հարցրեց մայրը ուրախ նայելով իր տղի վրա մանեկա մայրիկ աշխարից աշխար ամենից սիրուն լավ տունը որ կա էս գորշ խրճիտն է էս հին խրճիտն է գետի եզերքին ծառերի տակին Որտեղ էր ապրում անհանգիստ տղան։ Ինչպես է հեղինակը նկարագրում տունը։ Կարդա այդ մասը։ Տղան ինչու հerrացավ տնից։ Պատասխանը ibanastëgts'yan togërov։ Քո կարծիքով ինչու էր տղան անհանգիստ։ Ընտրիր մորը բնութագրող բառերը եւ շարունակիր։ Տղայի վերաբերմունքը մոր նկատմամբ որտեղից է ելևում։ Կարդա այդ տողերը։ Տունը միայն բնակարան է, ի՞նչ է նշանակում հայրենի տուն բարը ապի մեջ։ Կարոտը հատուկ է բոլոր էակներին, հատկապես մարդուն։ Ամեն մեկս էլ միշտ ինչ-որ բանի կարոտում է։ Եթե մի քանի օր չենք տեսնում մեր հայրիկին ու մայրիկին, հարազատներին, ընկերներին, ապա կարոտում ենք։ Երբ հեռանում ենք, կարոտում ենք մեր տանը, փողոցին ու քաղաքին, յուղին ու դաշտին։ Այդ կարոտից ծնվում են երկեր։ Մանաստեղծության մեջ այդ կարոտն է տղային հետ վերում հայրենի տուն։ Վարժություն 1. Ինչ բար հետ ակնվել որ sortes. գուշակիր եւ նկարների օգնությամբ կազմիր բարթ եւ ածանցավոր բառեր։ Ձկնորս, թրջնորս, արջորս։ Թակնվել է որս բառը։ Վարժություն 2. Անօկուտ գրում ենք կլոր օյով։ Անորոշ գրում ենք վոյով, քանի որ որոշել բառն է։ Անօթևան գրում ենք կլորոյով, արմատը օթևանն է։ Ձկնորս գրում ենք վոյով, քանի որ արմատը վորսն է։ Անօքնական գրում ենք օյով, քանի որ արմատը օքնել բայն է։ Փողոսկր գրում ենք վոյով, քանի որ արմատը ոսկոր բառն է։ Աջքի առաջ փրփրել, խրճիտ, ճամփորդ։ Սրանք ուղագրական բարերն են, որոնք պետք է սովորենք։ Վարժություն 3։ Աջ եւ ձախ սյունակների բարերը միացնելով իրար ստացիր բարդ բարեր եւ գրիր տետրում։ Հյուրասրահ, հողագործ, տղամարդ, գետաձիմ, արևածագիկ։ Արածներ։ Օտարության մեջ ապրողի հացը դառնե։ Ջուրը թույն օտար տեղ ապրողի համար մի օրը մի տարի է։ Համոզված եմ, որ դու հասկացար, թե ո՞րն է ամենից լավ տունը՝ Նկարիրայն եւ Պատմիր։ Աշխարում շատ ցենքեր կան։ Երբեւե մտածել ես, թե այդ ցենքերը հետագայում ինչ են լինելու։ Կարթանք եւ տեսնենք, թե ինչ է ասում ванныеստեղծության հեղինակը։ Ռաֆայել Հայրապետյան, Տանկը Թังգարանո տանկը տարամ թังգարանու մի հար մար տեղ կանգնեցրին կային այնտեղ զենքեր բազում թուր գնդացիր քարեկացին տանկը նայեց մեկ ցախ մեկ աճ ուրեմն կնկել այսինչ տեղը ինչպես գնամ հետո առաջ օ չափազանց տեղս նեղ է. է մի վրթովիր այ տանկ եղբայր հրացան ասաց նրան գող եղիր որ մեզ մոտ ընկար լավ է այստեղ քան զուլարան Դու ճե՞ս լսել, որ զենքերը ողջ աշխարի պիտի հալեն, ու միմի մի հատ ամեն մեկից թังգարանուն պիտի պահեն։ Ինչու է վրթովել տանկը։ Տանկի վրթովումն ինչպես մեղմաց հրացանը։ Կարթա այդ տողերը համոզիչ տոնով։ Ինչ ես կարծում, երբ կձուլեն բոլոր զենքերը, եւ ի՞նչ կարելի է պատրաստել դրանից։ Բանաստեղծությունն ինչու է վերնագրված՝ Տանկը թังգարանուն։ Բարը ապի մեջ։ Բազում նշանակում է շատ բազմաթիվ։ Այդ բարը կազմված քես շատ ցանոտ։ Բազմավանկ բարը, որը նշանակում է մեկից ավելի շատ վանկեր ունեցող։ Դու գիտես նաև բազմապատկել, բազմազան եւ բազում այլ բարեր։ Վարժություն 1։ Ըստ նմուշի որոշիր արմատները։ Ամբողջացրու բարը եւ գրիր տետրում։ Ձուլարան թանգարան դասարան բարարան սառնարան պահարան վարժություն 2 փոխակերպում տես thurից ձուլելով ստացել են թագ թուր թութ թատ թագ այժմ դու տանկից ստացիր զանգ տանկ գանք զանգ որ բառերն են հակառակորդներ Այսինքն՝ իրար հականիշներ. պատերազմ, խաղաղություն, ապելություն, սեր, ուրախություն, տխրություն, համառձակություն, բախկոտություն։ Զույգերով գրիր Տետրում՝ շարքը լրացրու բանաստեղծությունից ընտրված զույգերով։ Այսպիսով, այս աշխարհում ապրիր այնպես, որ զենքեր տեսնենք միայն հանգարանը։ Դասագրքում հանդիպելես այնպիսի առաջադրանքների, որոնց մասին դու ցանկացել ես ավելին իմանալ եւ դիմել ես մեծերին։ Կարդանք եւ տեսնենք, թե արդեն ինչի մասին էր ուզում իմանալ ավելին։ ձերքին, Բապիք, կարդամ, կարդամ. Սեպտեմբերի 21։ Արմենը երկրորդ դասարանի մաթեմատիկայի դասագիրքը ձեռքին մտեցավ Պապիկին։ Պապիկ, մի բան կարդա։ Կարդա։ Օրացույցում սեպտեմբերի 21-ը նշված է կարմիր գույնով հետաքրքրվիր եւ իմացիր թե ինչու։ Այսինքն դու հետաքրքրվում ես, հա։ Հունվարի 1-ն էլ է կարմիր, ինչու՞։ Իր հերթին հարցրեց Պապիկը, որովհետեւ տոն է նոր տարի։ Ապրես, սեպտեմբերի 21-ն էլ է տոն։ Գիտեմ թե սեպտեմբերի 1-ը ինչ տոն է, բայց 21-ը չգիտեմ։ Սեպտեմբերի 21-ը անկախության տոնն է, հոզված ասած Պապիկը։ Անկախություննի՞ չ է զարմացավ Արմենը։ Հիշում ես, թե Հայկն ինչու էր կրվում Բելի դեմ։ Ես քեզ պատմել եմ, որովհետև Բելն ուզում էր, որ Հայկը ենթարկվի իրեն և ոչ թե ազատ ապրի։ Կեցես։ Բելն ուզում էր, որ Հայկը կախված լինի իր կամքից, որ ինքնին չասի, Հայկը կատարին։ Այսինքն Հայկն իր անկախության համար էր պայքարում ուրախացավ Արմենը։ Ոչ միայն իր, այլև իր ժողովրդի։ Բացադրեց Պապիկն ու շարունակեց։ Որիշում գիտես, որ պայքարում էր անկախության համար։ Հիշում ես։ Նրա մասին շատ եմ կարդացել։ Քո դասագրքում էլ շատ կա նրա մասին գրված։ Սասունցի Դավիթը ճճած armena։ Ճիշտ ես։ Նաև Մեսրոպ Մաշտոցն է պայքարել մեր անկախության համար։ Ստեղծելով հայոց այբուբենը, որ մենք կախված չլինենք օտարների լեզվից, քարթանք եւ գրենք մեր լեզվով որ Հայաստանը կրվա խնձոր չմնա օտար պետությունների համար։ Որի շատ ու շատ հերոսներ են պայքարել, կմեծանաս, կիմանաս։ Նրանք բոլորը սեպտեմբերի 21-ի համար էին պայքարում զարմացավ արմենը։ Ոչ, տարբեր ժամանակներում մենք անկախացել ենք, կորցրել ենք անկախությունը, նորից ենք անկախացել։ Սեպտեմբերի 21-ին վերջնականապես ենք անկախացել վախորած հարցրեց արմենը։ Այո, հպարտ ասաց պապիկը վերջնական։ Իսկ ինչպես երկարատև մակառոններից հետո 1991 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանում ապրող բոլոր հայերը միաձայն որոշեցին, որ Հայաստանն ապրի ազատ ու անկախ եւ կատարվեց հայերի սդարավոր երազանքը։ Այսօր մենք ունենք պետություն, անկախ հայրենիք։ Պապիկ, ինչ լավ է, որ ես հիմա եմ ծնվել։ Ճիշտ է, դա լավ է։ Բայց դու ել քիչ գործ ճունես անելու։ Ինչ գործ պիտի անեմ։ Լավ սովորես, լինես ուժեղ ու, ու ազնիվ, Հայաստանի անկախության համար պայքարողների նման։ Ովքեր եւ ինչպե՞ս են պայքարել Հայաստանի անկախության համար։ Ինչն ուրախացրեց armenin։ Վերընթերցիր Պապիկի պատգամը եւ մտածիր, ուրիշ ինչ կարող ես անել անկախությունն ամրապննելու համար։ Վարժություն 1։ Պապիկը հուզված էր, որովհետև երկար էր սպասել անկախությանը, եւ ինքն էր պայքարել անկախության համար։ Նա հպարտ էր, որ անկախությունը վերջնական է։ Եղել են դեպքեր, որոնց մասին դու կպատմես հպարտությամբ կամ հուզված։ Բարը ապի մեջ։ Հունական դիցաբանության մեջ կար կրվի, վեճի, աղետի, անմիաբանության, անհամերաշխության, պարակտության մի աստվածուհի երիս անունով Նա նեղանում է, որ իրեն հարսանիքի չեն հราวիրում, եւ մի խնձորի վրա գրելով ամենագեղեցիկին նետում է հարսանիքի մասնակիցներին։ Մյուսը աստվածուհիների մեջ վեճի առաջանում։ Ամեն մեկը համարում է, որ ինքն է ամենագեղեցիկը, եւ խնձորն իրեն պետք է պատկանի։ Այդ խնձորը եւ աստվածուհիները պատճառ են դառնում, որ թակավորները պատերազմեն իրար դեմ։ Այնուհետև կրվա խնձոր ասելով հասկանում են կրվի պատճառ դարձող ովևէ բան։ Դա կարող է լինել թե առարկա, թե մարդ, թե հողատարածք։ Հայաստանը բազմիցս է կրվա խնձոր յեղել հարևան մեծ տերությունների համար։ Վարժություն 2։ Ուշադրություն դարձրու մայիս ամսվա տոներին։ Իսկ գիտես դրանց մասին՝ հետաքրքրվիր եւ падմիր։ Այսписով աշխարը գեղեցկացնում են մարտիկ On narant lav ararknere. Du el ais ashkhari martkantsits mekn es.